Վերջերս համացանցում հանդիպում եմ թաքնված կրոնական պրոպագանդայի։ Օրինակ, ինչ-որ մեկը խոսում է տիբեթյան մշակույթի կամ յոգայի մասին, բայց թաքնված բուդդիզմի պրոպագանդա է, քանի որ եւ յոգան, եւ Տիբեթի մշակույթը բուդդիզմի անբաժանելի մաս են։ Նաև հանդիպում եմ կրոնական ուղղությունների, որոնք երկար ժամանակ պրոպագանդա են տանում, չասելով, թե իրենք ինչ ուղղության են պատկանում։ Մոտ 2-ից 3 տարի է լսում եմ մի հայ տղամարդու, մահմեդական է, բայց մահմեդական չի դարձել, այլ ծնվել է մահմեդական, խեմշիլ է։ Խեմշիլները Համշենի այն հատվածն է, որոնք մահմեդական են։ Մի քանի հազար հոգի ապրում են Կրասնոդարի երկրամասում, մի որոշ քանակությամբ էլ Միջին Ասիայում։ Այս մարդը չի պրոպագանդում, որ հայերը ընդունեն մահմեդականություն։ Պարզապես պատմում է նշանավոր հայ մահմեդականների մասին, որոնք եղել են անցյալում։ Իսկ նմանները եղել են։ Եւ պայքարում է նաեւ իր իրավունքների համար, ասելով, որ հայը նույնպես կարող է լինել մահմեդական։ Եվ հետաքրքիր է, որ մի քանի անգամ տեսել եմ, բավականին լուրջ կռիվներ է տալիս ադրբեջանցիների եւ թուրքերի հետ պատմական թեմաներով։